señor Luis, another new, member. If ich glaube, das ist Hammer, dass ich in Berlin bin, wo jetzt als Ali, als Ahmed Ali, die da wieder gut schaffen, sonst gerade wurde, jetzt als bisschen, schon war zu ihm, jede Woche. Ich bin deshalb in der Schweiz, und du, Dali Melov, Ahmed nicht der Schwarze, ihr Ahmed Dali und ihr Kollege. Ովքեր չեն ընթերցելու կամ ավելիջից չեն ուսումնասիրելու այս ժողովածին, ես խորհուրդ կտամ գոնե կարտալ այդ խորագրերը և ամեն սերվիտի գոնե բեռնակները։ Այդքանը արդեն իհարկե ոչ ամբողջական, բայց ընդհանրական պատկերացում կտա բանակցային ողջ գործընթացի մասին։ Ուզում եմ կանգ առնել մի քանի իմ տեսակետից կարևոր հետևանքների վրա, որտեղ մի քանի օր է այդ դիտքը թերթում եմ, չեմ ասեմ ընթերցում եմ, վերհիշում եմ շատ բաներ, և ինչ որ նոր աչքով ես սկսում նայել, և թերևս ավելի շատ գնահատել այս իրավիճակում, այն հսկայական աշխատանքը որ է կատարված։ Մի քանի առանձնահատկությունների մասին կրկնում եմ սա իմ տեսակետը։ Կարմիր գծեր և սկզբունքներ, ես կուզեի նշել։ Կարմիր գծերից կարևորագույնը, այստեղ կարմիր գծերը սկզբունքների առաջատուրը շատ պայմանական կլինի, դա որ բացառվում է և բացառվել է ողջ մանակցային գործընթացի ժամանակ, Արցախի որևէ կարգավիճակ ադրբեջանում է։ Ինչու է սա չափազանց կարևոր է սարցելը։ Ամենը, երբ ասում ենք անվտանգություն, չոր ասվում ենք մարդը, ապա անվտանգության վարցրագույն վակարտակը դա մի դակարգավիճակը, միջազգային իրավունքի սուտեքը։ Իհարկե, մեր քննադատներն ասում են, որ դա է անվտանգություն չէ, բայց դրանից բարձր անվտանգությանը չեն ուղղակի գոյություն չունի։ Եվ սա պահպանվել է այս կեզմունքը ողջ բանակցային գործընթացի։ Մյուս բանը, որ ես ուզեի նշել, ուշադիր ուսումնասիրողը դա կգտնի նույնիսկ օղակերում, որ Հայաստանը և Արցախը նույն անվտանգության համակարգում են։ Եվ անվտանգության համակարգ ասելով, դե չէ սահմանափակվել միայն բանակով, ունի բազմաթիվ բաղադրիչներ, կարևորագույններից մեկը դա արտաքին քաղաքականությունն է, իհարկե ցեղասպանությունը, և կարծում եմ պատահաբար չէ, որ ժողովածուի վերնագիրը հենց այդպիսին է, առաջնագծում։ Թե Արցախի ու Հայաստանի անվտանգությունների տարանջատում ինչի է վերում ցավոք, այդ այդ ամենի ատանատեսնիքի։ Մյուս կարևոր սկզբունքը, որով առաջնորդվել է Հայաստանը այդ տարիներին, դա գուցե ուղղակի չգտնեք, բայց էլի շատ տեղերում դառնդատվել։ Դա ռազմաքաղաքական բալանսի ապահովումն է։ Եթե ռազմականով ունեմ ենք հետ, ապա դա քաղաքականով պետք է հիարվի կոմպենսացնել, և դա կարող է նշել, որ հաջողությամբ, մեծ հաջողությամբ հնարավոր է եղել իրականացնել։ Մի բայլ կուզեմ նշել, որ ունենք է շատ կարևոր է, այդ մասին ուղղակի մի քանի անգամ ասված է նախագահ մեծ միանություն, մերևություն, կոպիտ խոսկի համար ագրագիտություն է, համարել, որ Հայաստանը բանակցել է ադրբեջանը, ոչ է։ Հայաստանը բանակցել է միջազգային հանրության դեպիշը։ Եվ ինչպես արդեն այդ նշվեց, պարոն
Հայաստանի և միջազգային հանրության շահերը մի տեսակ, երբ կորոշումներն ավելի ճիշտ, երել են մի կողմում Ադրբեջանի հարկերը։ Եվ այդպես շարունակվել է մինչև 1918 թվականը։ Սա փաստ է։ Ինչն էր հիմքը, այսպես արդեն ասվեց Մադրիդյան փաստաթուղթ։ Ես այն անվանում եմ Մադրիդյան փաստաթուղթ, ոչ թե Մադրիդյան սկզբունքներ, որտեղ այդ փաստաթուղթը բաղկացած է 3 սկզբունքներից և 6 տարրերից։ Չեմ ուզում իմանալ, ժամանակը խնայելու մոտ դրանք, ես չեմ ուզում, որ կորոշվի դրանք ծանոթիկ։ Եվ մի փոքր ավելի հնարավորացնեմ, ինչ որ մենք տեսեցինք Արմեն Աբրամյանից, վերջնական տեսքը Մադրիդյան սկզբունքների բավական փոփոխություններից հետո 2009 թվականին Լակվիլայում հայտարարվեց համանախագահով 3 երկրների նախագահների կողմից։ Հետաքրքիր ինչ է, որ դրանից հետո տարին մի անգամ, որում դա պատահականություն է, դեզինվատիպություն է, թեորինաչափություն է, ըստ էության կարելի ասել ուղի մի տարի հետո անընդհատ դրանք կրկնվում էին 5 անգամ, ամեն տարի, մայիս, հունիս ամիսներին։ Դրանից հետո Մոսկվայում Կարեմում և Դովիլի հայտարարությունը, որը ուղղակի օրեն կոչ էր անում ապագա գագաթաժողովում Ղազանում առաջ չարտել։ Արդեն ասվեց, որ ավելի դեռ 1-15-ից ավել դերակցություններով 17-ը առաջարկել են։ Կարծում եմ, այս կուլիսային հարցերում ինչ եղել է, նրա մասին էլ այսօր էլ կլսեք։ Բայց ես ասեմ, ինչ են ասել ինձ Ղազանի հանդիպումից հետո եվրոնախոհ կահող երկու երկրների շատ բարձրաստիճան պաշտոնյան էր։ Ասել է, որ Ալիևը 2 տարի մեզ խաբում էր և մեր քիտից բռնած մատ էր տալիս։ Դա Ղազանից հետո, որտեղ հույսերը շատ մեծ էին, որ Ղազանը պետք է առաջ ընթաց գնաց։ Եվ հետաքրքրական է, որ Ղազանից հետո 2011 թվականի հունիսի 24-ի հիշողությունը չի դատաճանում, էլի 2 անգամ կրկնեցին եռանախագահող երկրների նախագահները նույն է ինչ-որ նախորդ 3 հայտարարություններ։ Սրանից լավ ապացույց, որ Հայաստանը եղել է միջազգային հանրության հետ, գիտեք ինչ 3 ամենախագահող երկրներ իսկապես միջազգային հանրության։ ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ը տանտում է, որ միջազգային հանրություն է, այլ տեսակետին դա չի կարող։ 2016 թիվ կարելի է պատերազմ այո, ես էլ եմ անվանում, որ Ալիևը հայտնվել էր ըստ էության փակուղային վիճակում, և դա հուսահատական փորձ էր, որի վրա իհարկե նա մեծ դրույթ է դարել, Քարոբյան, որը ոչ միայն ռազմական իմաստով դատապարտվեց, այլև քաղաքական իմաստով, և իմ գնահատմամբ դրանից հետո սկսվեց բանակցային գործընթացի ամենակարևոր, ես կասեի, ամենաբարձր կետը։ Ինչ տեղի ունեցավ մայիս-հունիս հանդիպումներին, ցիկը Սանկտ Պետերբուրգ և Վիեննա։ Որակարգ ես դեզրում հիշեցնե, 3 կետ է դրված Սևանի, հերտականությունը կարևոր չէ։ Շփման գծում, ոսկ վերաբերում է շփման գծի, որը 3 կետև։ Ուրեմը միջադեպերի միջազգային կրնություն, երկրորդը, մյուս կետ ավելի ճիշտ հերտականությունը, թվելով չասեմ, հատուկ սարքերի տեղադրում և ԵԱՀԿ գործող նախագահի ներկայացիչ Անջեյ Կասպրչիկի թիմի կտրուկ մեծացում։ Գիտեք, այդ տարիներին ես սա ուղղակի չեմ ասել, այս գնահատականը հետագայում 18 թվականից հետո եմ տվել։ Դա նշանակում է շփման գծի միջազգայնացում։ Եթե 92 թվականին միջազգայնացվեց Լեռնային Ղարաբաղի, կներեք հիմնը, ես կորկակործը միջազգային լեքսիկա, լեքսայերը, Լեռնային Ղարաբաղի հակամարտություն և Արցախի
հանրապետությունը։ Ապա շատ մոտ է միջազգային հանրությունը և Հայաստանը, որպեսզի այդ շփման գիծը, ես նկատում եմ այդ շփման գիծը, որ կար մինչև 2020 թվականը, ըստ էության միջազգային հանրություն։ Եվ այն պատահական չէ, որ Ալիևը պաշտոնապես բողոքեց, որ իր վրա շատ մեծ ճնշում։ Իսկապես ճանաչելու Լեռնային Ղարաբաղը։ Եթե ուշադիր դուք կարդաք, ինչու՞ չէ, ուսումնասիրեք այդ Մադրիդյան փաստաթուղթը, ըստ էության այդ փաստաթուղթը ընդունելով, Ադրբեջանը ընդունում է, որ Լեռնային Ղարաբաղը իր կազմում չէ, որտեղ կարգավիճակը պետք է որոշվի, արդեն նշվեց 4-րդ գետն է Մադրիդյան սկզբունքների հետ հիշողությունը Շիդավաչյանը մայրը 4-րդ։ Պարտադիր իրավական հետևանք ունեցող կամ արտահայտման։ Ինչ վիճակ է բանակցային գործընթացում 1918 թվականը։ Բայց 1918 թվականը ապրիլ։ Սա օրակարգն էր, ըստ էության հակարդ Ադրբեջանի համար, Միսկի խմբով, այլ օրակարգ գոյություն չուներ։ Կարիակ է նաև նախաձեռնությունը, որի մասին ակնարկեց պարոն Նավթազյանը դեռ 14-15 թվականներից, որը հայտնի է, որում ես հպում եմ անում ֆրանսիացի համանախագահային կոչում է լավագույն պլան, ինչ են ինքը համանախագահով այդ տարբեր ու Լավրովը չի սիրում, որ այդպես արդեն։ Դրա մասին կա պարոն նախագահի մյուս ելույթներում, հատկապես 18 թվականից հետո իր ելույթներում շատ կարճացնակ հինգ շրջան ազատում են դուրս են գալիս Արցախի Սիրվածուշերը, երկու շրջան, ինչպես փաստաթղթում նշված է, այդպես ասեմ, Քերբաջարի և Լաչինի շրջանները, մնում է այնքան ժամանակ, քանի ազատ կամարտահայտության, որը ունի պարտադիր իրավական ուժ, կարգավիճակի արձանագրված չէ։ Քանի ես ասենց պակարիցան են բացել, դուք հասկանում եք, որ դա ըստ էության կամ նշանակում է հավեր, կամ Ադրբեջանը պետք է համաձայնվի անցկացնել արդյունքը։ Եվ հայկական կողմ այստեղ ներդրություններից մեկը ասել, որևէ ժամկետ հայկական կողմի դիրքորոշում, որ հարակվեի վրա պետք չունի։ Մի պակագից են բացակետեք, որոնը գինեին, որ այդ հարակվան չի ունենք։ Եվ այդ իրավիճակը պահպանվելու է։ Միջազգային խաղաղապահ ուժերը կամ նվերը ենձ աչվանում։ Դա գիտ, դա ըստ էության նշանակում է, որ Քերբաջարի, Լաչինի և Լեռնային Ղարաբաղը ըստ էության տարածվում էին Ադրբեջանից անվտանգության նշանակում։ 18 թվականից հետո իր ելույթներում նախագահ Սարգսյանը նշել է նաև փակագծերը բացել, որ պայմանավորվածություն կար արդեն, որ պետք է 3 փաստաթղթեր լինեն։ Հայաստան, Ադրբեջան, դրանից հետո անմիջապես եռանախագահով երկրների հայտարարությունը և դրանից հետո ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումը։ Ի միջ այդոց դա հաստատեց նաև Ռուսաստանի համանախագահով։ Այսինքն այս իրավիճակում է ներկայիս գործող իշխանությունը ստացել այս ամենը, սա է եղել ժառանգությունը։ Մի դրվագ էլ ավելացնեմ, շատ կարևոր պահ, որը թելերագրողների, թե շատ գործակետների կողմից ուղղակի մոռացության է դեր։ Այն տարածքները, որտեղից որ Արցախի զինված ուժերը դուրս էին գալիս, դրանք բոլորը պետք է լինեին ապառազմականացված սադեղի 90-ական թվականներից գալիս։ Սա շատ կարևոր պահ է։ Նույնիսկ կարող եմ ավելացնել, Մադրիդյան փաստաթղթի տարրերի
հինգերորդում ասում ես փախստականների եւ տեղահանվածների վերադարձի իրավունք եւ ոչ թե վերադարձը։ Ամենայն դեպս 90-ականներին նույնիսկ բանակցում էին գնում, ինչ համամասնությամբ պետք է ոստիկանությունը վերադառնա, քանի 100 փախստականի հետ պետք է մեկ ոստիկան վերադառնա զինված միայն հրացական զենքով։ Այսինքն այդ ամբողջ 5 շրջանները ծնունդը դրանք լինելու են ապառազմականացված, աստացվել է այս ժառանգությունը առանց չափազանցության պատրաստել քննարկել ցանկացածի հետ, սա երել է բարձրակետ։ Ինչ ենք ստացել մենք և ինչ ենք փորձել մենք։ Ուզում եմ հիշեցնել ժողովածորի ընդդեմ նախագահ Սարգսյանի և Սպիկարակովի հետարարություն, ամենը պետք է պատասխանեն։ Մենք կամ բանակցում ենք կամ կրակում, բայց ոչ երկուսը միաժամանակ։ Սա է նաև բարեկարգում սկզբունքներից։ Հիմա դիտեք, այս ամեն ինչ որ հիմա շատերի երազանք է դրվում, այս իրավիճակի հետ համեմատած, բայց սա իրականում երազանք չէ, սա եղել է իրականությանը շատ։ Հիշեցնեմ, որ հենց 14-15 թվականներից Թուրքիան և Ադրբեջանը սկսեցին քաղաքական արշավանքներ իրահարկել ռուսկի խմբի դեմ, ամենաբարձր մակարդակով։ Եթե չեմ սխալվում, փետրվարին էր նախագահ Սարգսյանը Ուկրաինան ելույթ այստեղ մեջ բերեցին, ասվեց շատ կարևոր մի բանաձև, որ աշխարհակաղակական մրցակցության ժամանակ չտուժելը արդեն դա մեծ շահ։ Այո, հաճույք ունեցի, աշխարհակաղակական մրցակցություն 18 թվականին արդեն բավական սերված էր։ Եվ ինչ կարելի ասել մի ղեկավարի մասին, վայր պետությանը, որի ղեկավարն ասում ենք աշխարհակաղակականության չեն սպանում։ Ոս բացատրես այդ մարդում, որ եթե թռչունների երամը մի երկրից անցնում է մյուս երկիրը, պատրաստվում ես աշխարհակաղակականության։ Եվ սա ասվում է Ռուսաստանի և Չինաստանի նախագահների ներկայությամբ։ Ես մի դրվակ եմ ուզում պատմել, շատ կարճ։ Կարաշ 4-որվա պատերազմ մեծ, եթե չեմ սխատում, որ նվերի 21-22-ի դեր հերտական ընթերը, Հայաստանի գործող իշխանությունը վերջեց կանգնեցնելու հնարավորությունը, ես Արցախում էի շատ հաճախ տրանքոսով խոսում էին երրորդ նախագահին, ասեցի հարց տվեցի, ասեցի իսկ կարծիքով երբ կհամաձայնվի Հայաստանի ղեկավարությունը դա կանգնեցնելու այս պատերազմը։ Պատասխանը կարող է շատ զարմացնել, ասեցի ես վստահ եմ, որ մինչև Շուշին չհանձնի, դա չի լինի։ Եվ դեք չեմ ուզում չարաշահել, բայց երկու պահ հետ պետք է հանդրադառնա։ Հայաստանը միշտ բանակցել է արժանապատվությամբ։ Մեր ճշնամիները, այո, ապրել են մեզ, ամենամեծ ապրելությամբ, բայց հավատացեք նաև բարգերը։ Հիմա այս ավետի մեջ, որը մենք գտնվում ենք, ավետը ընդհանրապես ընդունված է հասկանալ որպես մի իրադարձություն եղավ։ Ցավոք սրտի մեր